հերթական իշխանական վախերի ցուցադրման շոուն է։ Առաջին օրից հայտարարել ենք, որ այս իշխանությունը ունի աննկարագրելի, անբնական վախ Սամվել Կարապետյանից, որովհետև Սամվել Կարապետյանը իր կյանքով ապացուցել է մի բան, ինչպես կարելի արժանապատիվ ապրել և հայ տղամարդու, գյուղում ծնված, գյուղում մեծացած հայ տղամարդու կերպարը։ Իմիջիայլոց, որի կարիքը այսպես շատ ունենք։ Եվ երկրորդը, ինչքանով որ ես տեղյակ եմ, չասեն հիմա փաստաբանները դեռ բան չեն հայտարարել, բայց ինչքանով որ ես տեղյակ եմ, հերթական շինծու ոչ իր հետ կապ ունեցող գործը, այսինքն երրորդ, չորրորդ, հինգերորդ կապով գտել են իրենց կարծիքով ինչ-որ բան, որը կարող է կպնել Սամվել Կարապետյանին։ Նկատի ունեք դրվագը, որը ավելացվել է, այսինքն փոխված մեղադրանք։ Այո, այո։ Եվ ներողություն եմ խնդրում, եւ այստեղ մի շատ կարեւոր հանգամանք, ես ուզում եմ, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները, ովքեր լսում են, ուշադրություն դարձնեն մի բանի վրա։ Սամվել Կարապետյանը, մի անգամ ասել եմ, կրկնում եմ, երևի թե այդպիսի հաշվարկ գոյություն չունի, ինչքան բարեգործություն է արել, բայց այս պահին էլ դեռ իր կարծիքը չի փոխել, որ բարեգործությունները չպետք է բարձրաձայնվեն։ Այսինքն ստացվում է իրենց խելքով, իրենց կարճ խելքով, որ Սամվել Կարապետյանը պատրաստ է շատ մեծ բարեգործությունների, բայց այստեղ ինչ որ փողերի լվացումով զբաղվել։ Մի քիչ ծիծաղելի է, չի կարելի, այսինքն բաներ կա, որոնք որ լսելն է անգամ զզվելի։ Այսինքն այնքան անհիմնավոր են եղել պարոն Ղազինյան այն նախկին մեղադրանքները, որ նորեն են, հա, փորձում գտնել, որպեսզի գոնե դատարանին ինչ-որ մի թղթով համոզել։ Տեսեք, իմ կարծիքով առաջին հոդվածը, որ դրվել է սահմանադրական կարգի տապալման կոչը, միջին ծանրության արարք է։ Այսինքն այդ արարքով ընդհուպ նորմալ դատարանի պարագայում կալանք չի։ Նույն կալանք կարելի է տալ, բայց չեն անում։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, որ մի անգամ տվեցին, երկրորդ անգամ այստեղ դատարանը որոշեց, որ այդ փողերի լվացումով գործը հիմնավոր կասկածով, որը ենթադրում է, այո, որ չի կարող, երկրորդ անգամ տվեցին նույնով, երրորդ անգամ երկարացնել կալանքի ժամկետը սահմանադրական կոչով, հիմա դուք պատկերացնում եք, այսքան ինչքան մարդ կա կանգնած։ Բոլորը գոռում են, այո, ես էլ եմ միշտ ասել, հիմա կրկնում եմ, մենք մեր ձևով մասնակցելու ենք այդ ամեն ինչին, այսինքն ցիտում եմ Սամվել Կարապետյանին։ Չեք վախենում կալանավորվել։ Ճիշտն ասած, ընդհանրապես վախ չունենալն էլ, ոնց էլ ասում, հիմարության նշան է, բայց այս պարագայում չեմ վախենում, ինչի համար, որովհետև երբ որ մարդու խիղճը մաքուր է, երբ որ մարդը իր պետության կամ իր Քրիստոսի հավատքի նկատմամբ կատարվող ոտնձգություններին դեմ է կանգնում, կարծում եմ նորմալ մարդը չպետք է վախ ունենա։ Պարոն Ղազինյան, այս համատեքստում տեսնում ենք, որ Ռոմանոս Պետրոսյանը պարբերաբար փոքր-փոքր այսպես հաշվետվությունների տեսքով ներկայացնում է ՀԵՑ-ում իրական, այսպես իր ասելով, իրական օբյեկտիվ վիճակը։ Ձեր դիտարկումները նախ այդ գրառումներին, բացահայտումներին եւ այլն, եւ հաջորդիվ նաեւ արբիտրաժի որոշման հետ կապված, որն այդպես էլ չկիրարկվեց Հայաստանի Հանրապետությունում, տարբեր այսպես պնդումներ, պարզաբանումներ եղան պաշտոնական, բայց մենք տեսանք, որ այս հարցում Հայաստանի Հանրապետությունը դարձյալ խնդիրներ ունի։ ԶՊՄԿ-ի վերջին օրինակը Ոլնորդ ընկերության հայցադիմում է ներկայացվել պահանջը 1.5 միլիարդ դոլար։ Խնդրեմ, սրա համատեքստում անդրադառնաք նաև ՀԵՑ-ի դրվագին։ Եթե հիշում եք, 1-1.5 ամիս առաջ ես առաջարկեցի, որպեսզի կազմակերպվի բանավեճ, քննարկում, անունը թող իրենք դնեն Հ1-ով ուղիղ եթերով։ Ես, հանձնաժողովի նախագահ Մեսրոպյան Մեսրոպը եւ կառավարիչը։ Եկեք ֆիքսենք, որ ամիս ու կես է որևէ լուր չկա, ես այդ էջ ուզում եմ փակել, ուղղակի ֆիքսելով, որ վախեցան, չեկան, որովհետև երբ որ բաց ես թողում, իրենց թվում է, թե դե բաց է, մի օր կհամաձայնվենք, մի օր չենք կարող, ֆիքսում ենք, որ վախեցան, փակում ենք։ Երկրորդը, եթե մարդ բան է ունենում ասելու, իր էջով չի նստում գրում, երկրորդ կարծիքը չլսելով, չգիտեմ, գիտեք, տարիներ շարունակ մենք պայքարել ենք նման երևույթների դեմ։ Հիմա արդեն 3 ամիս է իրենք են կառավարում։ Եվ այսօր բերում ասում են, գիտեք ինչ, ստեղ սենց ա եղել, այնտեղ նենց ա եղել։ Նորից կրկնում եմ, յուրաքանչյուր իրենց գտած այսպես արատավոր երևույթ, որի դեմ մենք տարիներով պայքարել ենք եւ հաջողության ենք հասել հաշվի առնելով այսօր հեծի վիճակը, եթե իրենք մաքուր լինեին, իրենք կներգրավեին սեփականատիրոջ ներկայացուցիչներին։ Առաջի օրը այն չեկած արդեն ես ձև չունեի աշխատելու, ապօրինի հրամանով ազատեցին։ Լավ, եթե մենք այդքան մեղավոր ենք, ինչի՞ չեք ուզում մեր հետ քննարկեք, նույն ՀՄԵԿ-ի տաղավարում ապացուցեք իմ կատարած, այսպես ասած, հանցանքները, սխալները։ Հիմա այդ վախը արդեն բնորոշում է, որ իրենք բան չունեն։ Պարոն Ղազինյան, Ներողություն, շարունակեմ նաև այդ տեսակ արբիտրաժների հետ կապված ես դիտարկումներ արեցի։ Հայաստանի ներդրումային վիճակը ինչպես եք այսօր գնահատում, որպես ժամանակին ամենամեծ այսպես մասնավոր ընկերության ներկայացուցիչ, եւ ինչպես եք գնահատում այս մոտեցումը, այս արբիտրաժային այս գործերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության մոտեցումը։ Եթե իշխանությունը սիրի իր երկիրը եւ իրեն խիստ ժամանակավոր չհամարի, յուրաքանչյուր իշխանություն է ժամանակավոր, բայց պետք է քո երկիրը սիրես եւ չանես այնպիսի քայլեր, որի արդյունքում կտուժի քո երկիրը։ Հիմա այս պարագայում, ինչպես բազմիցս նշել եմ, իրենց արդարության նախարարը մի անգամ չկարողանալով չկրկնել իրենց ղեկավարի ասածը, որ պետականացվելու, այդպիսի հասկացություն ուղղակի չկա, ասաց, որ գերակա շահով է լինելու եւ փոխհատուցում է տրվելու, այսինքն միջազգային գնահատված, միջազգային կառույցների կողմից գնահատված ընկերության գումարը գումարած 15%, գերակա շահը դա է ենթադրում։ Իսկ դա նշանակում է մի քանի 100 միլիոն դոլար պետք է վարկային պարտավորությունները վերցնեն պետական երաշխիքով եւ մի քանի 100 դոլար էլ վճարեն Սամվել Կարապետյանին, այսինքն ստացվում է մի այսպես քմահաճույքի կամ վախի պատճառով պետությունը ընդամենը, չեմ ուզում հիմա կոնկրետ թիվ ասեմ, որ չասեմ չգնահատած վիճակում թիվ ասում, բայց հավատացեք շատ մեծ թիվ է։ Ինչ վերաբերում է արբիտրաժին, այս քայլերով արդեն նվազել են միջազգային ներդրումները, ավելի են նվազելու, որովհետև կրկնում եմ, չի կարող նորմալ գործարար, որը մինչև իր ներդրում կատարել ուսումնասիրում է տվյալ երկրի օրենսդրությունը, ուսումնասիրում է տվյալ երկրի իշխանությունների պահվածքը, չի գալու այստեղ ներդրում անի, հավատացած եղեք, բացի մեր կողմից այսպես թշնամի համարված երկու երկրներից, որովհետև նրանք փորձելու են բերեն այդ գումարը դնեն ստեղ, գումարով ազդեցության լծակներ վերցնեն։ Ոչ մեկ այլևս չի անում։ Զուգահեռ իրականությունում հա կարծես այս ներսի գործարարներին են փորձում ակտիվացնել, էկոնոմիկայի նախարարն է հանդիպումներ կազմակերպում, ասում են նախընտրական ինչ որ իրենց կշիռ ունեցող մարդկանց փորձում են ներգրավել։ Նրանց արդյոք այդ գործարարները այս ռիսկերը չեն տեսնում, ներսի գործարարների մասին եմ խոսում։ Գիտեք, իմ շփումներն էլ քիչ չեն, շրջապատն էլ փառք Աստծու քիչ չի եւ ես ճանաչում եմ եւ աշխատել եմ եւ շարունակելու եմ աշխատել եւ մտերմություն անել Հայաստանի հայ ամենախոշոր գործարարի պարոն Կարապետյանի հետ։ Հավատացած եղեք, այդ շոուները կազմակերպած 90 եւ ավել տոկոսը ոչ իրենց կամքով են գալիս։ Ուղղակի պատկերացրեք, իրավիճակ մարդ ունի բիզնես, ինչ են անելու։ Չգալու դեպքում լծակներ են կիրառելու, մարդկանց պատժելու։ Սամվել, Սամվել։ Աշխարհահռչակ փաստաբան Ամստերդամի այսօրվա խոսքերը իշխանությունը լայն տարածում է, ասելով, որ պատրաստվում են գրոհեն, հա, Հայաստանը, այն խոսքերը, որ ամեն օր գրոհելու են Նիկոլ Փաշինյանին, մինչև Սամվել Կարապետյանը ազատ չարձակվի։ Ինչ կարող եք այս առումով ասել եւ նաեւ մասնագիտական առումով ինչ է նկատի ունեցել։ Այստեղ միայն իրավական տարրերն է նկատի ունեցել, թե նաեւ նկատի ունեցել, չգիտեմ, քաղաքական գրոհը, այլ գրոհ։ Եթե պարոն Ամստերդամը լիներ մոջահեդ, կհասկանային գրոհել ինչ նկատի ունի։ Երևի թե հայերեն այսպես չակերտների մեջ ասածը չի ասել, ստացվելու է, որ այսինքն ինչ է անելու պարոն Ամստերդամը։ Իրավական ճանապարհով, այո, գրոհելու է, ինչ կա դրա մեջ։ Այդ պարագայում յուրաքանչյուրի իրենց խոսույթների մեջ իրենց, այսպես ասեմ, քրեական օրենսգրքի հոդվածները չեն հերիքի։ Արդեն չեն հերիքում իհարկե, բայց ընդհանրապես չեն հերիքի։ Երկրորդը, պարոն Ամստերդամը ըստ երևույթին, գիտեք ինչ վիճակում է, իրենց չեմ ճանաչում, չեմ խոսել, որպեսզի չասեն այսպես այնպես, բայց իմ կարծիքով լինելով ուժեղ իրավաբան, լավ իրավաբան, բազմաթիվ պրակտիկային փորձեր ունենալու, երևի չի տեսել այսպիսի բան եւ մարդու մոտ հասկանալու խնդիր է։ Դե նորմալ է, չէ՞, երբ որ մարդը 30-40 տարի զբաղվում է փաստաբանությամբ եւ այսպիսի աբսուրդ չի տեսել։ Դե այսինքն այսպիսի աբսուրդ չտենալով այդ մարդու մոտ արդեն, գիտեք, մեկ-մեկ ինձ մոտ էլ հարցազրույցների ժամանակ, փառք Աստծո, բառապաշարս փոքր չէ, բայց իմ մոտ էլ է վերջանում եւ սկսում ես արդեն ինչ որ, նու, փորձում ես կառավարել, բայց սկսում ես արդեն ոչ։ Մամուլը, այո, եթե ավարտեցիք, մամուլը գրում է, որ ՀԵՑ-ի աշխատակիցներին չեն թողնում մասնակցել այս եւ նմանատիպ այլ հավաքներին, միջոցառումներին։ Դուք որպես ՀԵՑ-ի նախկին տնօրեն նաև վստահաբար ինչ որ կապեր եք պահպանում։ Կան ասեկոսներ, ձեզ հասնում են խոսակցություններ այդպիսի դեպքերի իրավացի լինելու մասին։ Քիչ առաջ այստեղ ՀԵՑ-ի անվտանգությունից էլ մարդիկ են եկել, էին գույքագրեն, թե ովքեր են եկել։ Իհարկե, այսինքն ես զարմանում եմ, որ դուք զարմանում եք։ Դուք հարցրեցիք ինչ եք եկել, պարոն Ղազինյան։ Չէ, կարող մի քիչ կոպիտ լինեի, դրա համար չհարցրեց։ Մեր նախկին աշխատակիցն է, որը եկել է այստեղ գույքագրի, հասկանա տնա ով է եկել, ով չի եկել։ Իսկ ինչ վերաբերում է, ովքեր եկել են։ Գիտեք, Կարող է եկել էին աջակցեին։ Այդպիսի, տեսեք, իրենք մի քիչ խելոքացել են, ես մի անգամ ասեցի, իրենք խելոքացել են եւ ժամանակին, երբ որ մենք ինֆորմացիաները ստանում էինք, այսպես 5-6 հոգանոց ժողովներ լինում, ինֆորմացիան ստանում ենք։ Հիմա արդեն սովորել են, առանձին են ասում եւ սպառնում են, որ եթե սա դուրս եկավ, խնդիր կունենաք, բայց ախր չեն կարող։ Մեծ կոլեկտիվ է, ինձ մարդիկ տեսնում են, այսպես այսօր հոգեհանգստի էի գնացել ՀԵՑ-ի աշխատակցի, շատ մարդ եկել էին, աչքերով են բարևում, չգիտեմ, մարդկանց աչքերի մեջ տեսնում ես այդ անարդարությունը, ես շատ նորմալ եմ վերաբերվում։ Այո, իրենք չեն ուզում։ Վախ մարդկանց մեջ սերմանեն, որ աշխատանքի Ընդհանրապես վախի մթնոլորտ այսօր երկրում, երևի թե բոլոր նախկին իշխանությունները, չեմ կարծում ցանկացել են, բայց ամեն դեպքում չէին ցանկանա, չէին կարող այսպիսի վախի մթնոլորտ անել, Ազատություն։ Պարոն Ղազինյան, ձեր վերջին ասուլիսում դուք հարցադրումներ էիք որոշակի հնչեցրել եւ խոսելով հատկապես Սարիկ Մինասյանի հայտարարությունների մասին, շատ ծանր էր տարրեր, երբ ասել էիք ստի, ինչպես գիտեք, Facebook-ում ավելի շատ այսպես տղայական ռազմորկայի նման ձեզնից հաշիվներ էր պահանջում, մասնավորապես ասես գրել է դրան, ասեք, որ ՀԵՑ-ի ներկայիս վիճակի բացահայտումներից հետո պատասխան ունի տալու Տաշիրի սեփականատերերին, վերջիններիս սեփականության հանդեպ այդքան ճակերտավոր սրտացավ լինելու համար, պատասխան ուզողը դու չես, դու պատասխան տվողն ես, պատասխաններ եք տալու։ Մի քիչ ոնց ասեմ, այն ժամանակ այդպես պրովոկացիոն հարց հնչեց, անդրադարձա, բայց ես իրեն անդրադառնալը իմ հեղինակությունից ցածր եմ համարում։ Ուղղակի նորից, գիտեք ինչ, այսպես ընդհանուր ասեմ, լավ, տղամարդը երբ որ բերանից խոսք է հանում, պետք է կատարի կամ ներողություն, ու ապացուցի կամ ներողություն խնդրի։ Ասել է, որ այնտեղ կան մարդիկ, ովքեր անվճար հոսանքից օգտվել են, այսպես ասած լավ տղաները, թող հրապարակի, թող հրապարակի, եթե ոչ տղամարդու համար էլ է, ընդհանրապես մարդու համար սխալվելն էլ է նորմալ։ Կարող է մարդը ասել, գիտեք ինչ, կներեք, ինֆորմացիա սխալ է։ Տղայական, որ ինչ է լինի, տղայական ճանապարհով ես հիմա մի բան պատասխանեմ, տանեն, նստացնեն, ինքն էլ ուրախանա։ Բայց ինքը ասել էր ցուցակը կհրապարակի։ Ուրա։ Ես իմ ասել էր կհրապարակի։ Դե հրապարակի, մենք էլ ուղարկենք մարդկանց, տեսնենք, եղել է այդպիսի, որովհետև այդ ցուցակ հրապարակելն է շատ։ Հիմա Ռոմանոսն էլ չի ուզում անուն տալ։ Ինքն էլ է շատ այսպես բաներ հրապարակում։ Զինվորական մասի վրա 8500 կիլովատ հավելյալ։ Եղբայր, եթե դու օբյեկտիվ ազնիվ լինես, մի հատ կանչի այդ աշխատակիցներին, ասի, այս վերջի 6 ամսվա մեջ ինչ են գտել, նույն անվտանգությունը, իմ կողմից ղեկավարած տնօրենությունը, ինչքան մարդ ենք ազատել, լավ, մեր ձևով, այսպես ասած, պայքարը շարունակում են, ու պրիտոմ շատ փնթի, ասեմ ձեզ, շատ փնթի։ 8000 կիլովատ էին հայտնաբերել, 8000, պարոն Ղազինյան, դրանից ավել էլ չեն հայտնաբերել, ու ձեր ժամանակ դուք գրել եք ավելի շատ եք Վայ ջան, ինքը, գիտեք ոնց, 2000 տեսուչ ամեն ամիս թիվ են գրում։ Մեր հաշվարկային այսպես նոր ներդրած համակարգը ավտոմատ քաշում է, բայց երբ որ ինտերնետային խնդիրներ են լինում, տեսուչը միևնույն է գնում ձեռով գրում է։ Այսինքն դու պայքարում ես 2000 անձի դեմ գումարած ազգաբնակչությունը, ովքեր ու ենթադրյալ կարող են գողություն անել։ Անընդհատ այդ երևույթը լինելու է, ոչ մեկ չի կարող երաշխավորել, որ մի տեսուչ չի փորձելու։ Իսկ նկարները, որոնք հրապարակել էին, հա, գրասենյակները անմխիթար վիճակում գտնվող, պետքարանները եւ այլ, այսինքն լուսանկարներ էին։ Ես որպես վերջին հեծ գլխավոր տնօրեն ներողություն եմ խնդրում, ինչպես ասեցի, ներողություն խնդրելն էլ տղամարդու համար է, որ ունեցել ենք այդպիսի վիճակ։ Այո, դա մեր բաց թողումն է։ Մենք, գիտեք, մոտավորապես 55, այսպես շրջանային էլեկտրական ցանց ունենք, 55։ Այսինքն բացի մասնաճյուղերը բացվածքով, այնպես որ հնարավոր են այդպիսի դեպքեր։ Լավ, այդ մի հենասյուն, օրինակ, չգիտեմ որտեղ էր, մասիվում էր որտեղ էր։ Այդ մի հենասյան եղած ինչ է, սարքեք, Այ ջան, երբ որ ասենք տասնյակ հազարավորներ փոխվել են, հիմա մի հատ այդտեղ դրած չէ, նորից եմ կրկնում, տղամարդավարի ազնիվ լինելով, Այդ մեկն եմ տեսել։ Չէ, եթե իրենք ասեին, գիտեք ինչ կա, այս 10 տեղը, 20 տեղը փոխվել է, չգիտեմ, կամ 100 տեղը փոխվել է, այս մեկը չէին փոխել, մենք կասենք, այո, չենք հասցրել, բայց բերել ներկայացնել, որ ոչ մի բան չի արվել։ Իսկ կարող է դուք էլ գնաք, օրինակ, ձեր փոխածները նկարեք, ցույց տաք, որ մարդիկ տեսնեն, որ նաև փոխել եք, օրինակ, մեր մարզում փոխել է, մեր համայնքում։ Ճիշտն ասած, ոչ միայն, ախր մենակ հենասյուների խնդիրը չէ, մենք բազմաթիվ ենթակայաններ ենք բան արել, վերակառուցել, վերանորոգել։ Շատ շատ։